Հակոբյան ազգային դասընթացավայության արխիվետ Արտուվանյան Թվիտարյան իր էջում գրել է, որ ատելության մթնոլորտը կիսապատերազմական երկրի համար կարող է հնարավոր լինել, նա աստղափության կոչ արել եւ ասել է, որ օր առաջ պետք է կանգ առնել։ Նախ ձեր կարծիքով Հայաստանում ատելության մթնոլորտը արդյոք այդքան անհանգստացնում է եւ այս հայտարարությունը ինչ է ենթադրում իրենից։ Ինձ կարծիքով որևէ ատելության մթնոլորտ չկա, եթե կա էլ, ապա բոլորովին այլ տեղից է դա գալիս։ Դուք բոլորդ էլ շատ լավ տեսնում եք, թե իշխանությունները ինչքան են, հա, բոլոր հնարավոր, չգիտեմ, լրատվամիջոցներով կլինի, իրենց հարցազրույցներով կլինի, հորդորում են մարդկանց, որպեսզի այդ, չգիտեմ, այդ հայհոյանքներով մեկնաբանություններ Facebook-ում գրել, դա չլինի, բայց արի ուտես, որ այնուամենայնիվ կա, բայց ես նորից եմ պետքում դա ասել, որ այ Հայաստանում այդպեսի պայթունավտանգ իրավիճակ ստեղծում, բան չկա այդպեսի, բան դա ուրճացվում է, այնպես որ դա օրակարգային խնդիր չի։ Արտուր Գանեցյանի հայտարարության մեջ գուցե նա ինչ նա շատ մտավախությունների մասին է խոսել, բայց հենց կոնկրետ որոնք են չի մատնանշել, թերևս այս վերջերս ասաց, որ երբ որ ասում էր, որ կան վտանգներ, նկատի ուներ սահմանական դատարանը, չգիտես ինչու ստացվում է այնպես, որ լինում է խնդիր, այդ խնդիր լինելուց հետո Արթուր Վանեցյանը ասում է, որ դա նկատի ուներ, շատ ավելի լավ կլինի, որ Արթուր Վանեցյանը հիմա մատնանշի բոլոր խնդիրները եւ մենք հետագայում տեսնենք դրանք կան թե չկան, տեղի կունենան այդ վտանգները թե տեղի չեն ունենա։ Այն ընդդիմությունը, որ փորձում է ձևավորել պարոն Վանեցյանը, ինչքանով, ինչ է կարծում, մրցունակ կլինի եւ ինչքանով անհանգստացնող կլինի գործողությունը։ Ես չեմ տեսնում, որ Արթուր Վանեցյանը փորձում է ձևավորել ընդդիմություն, Արթուր Վանեցյանը դեռ ըստ իս փորձում է քաղաքականությամբ զբաղվելու հայտ ներկայացրել է միգուցե, բայց որքանով նրանց բնականաբար ոչ իշխանական դաշտում, բայց որքանով նրան կհաջողվի նախ ձևավորել ընդդիմադիր բևեր, ռեալ ընդդիմադիր բևեր, ես չեմ կարող ասել, ըստ իս չի կարող ռեալ ընդդիմադիր բևեր ձևավորել Արթուր Վանեցյանի շուրջ, որովհետև նորից եմ կրկնում, Արթուր Վանեցյանը երբ դարձավ Արթուր Վանեցյան հեղափոխությունից հետո, երբ որ նա նշանակվեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից ԱԱՑ պետ եւ մի քանի աղմուկահարույց գործեր, հա, այսպես ասած բացահայտեց, հա, շատ լավ, ժողովուրդը մի պա այսպես ոգևորված է նրանով, բայց հիմա բոլորովին հակառակ պատկերն ենք տեսնում, որ ժողովուրդը շատ լավ հասկանում է ինչ է տեղի ունեցել եւ հիմա չեմ վստահ եմ պարզապես, որ Արթուր Վանեցյանը այդ այսպես ասած հարցն ու պատիվը չի վայելում, ինչը վայելում էր իր պաշտոնավարման ընթացքում։ Պարոն Հակոբյան, ձեր վերջին հարցազրույցի ժամանակ լայն արձագանքեր ապա, որ դուք նշեցիք, որ Արթուր Վանեցյանը հեղաշրջման փորձի համար է պաշտոնանկարվել, հիմա էլ եք պնդում նույնը եւ ինչու այն ժամանակ կոչվեց այն եւ քրեական գործ չարուցվեց։ Դա իմ պնդումը չի եղել, դա ես բազմիցս մի քանի հարցազրույցներում նշել եմ, որ ես հայկական ժամանակի հոդվածը կարդալով ստացել եմ այդպիսի տպավորություն, որ նման փորձ է արվել, դա իմ պնդումը չի եղել եւ հիմա էլ եմ պնդում, որ այդ տպավորությունն եմ ստացել հայկական ժամանակի հոդվածը կարդալով։ Գյորգի Կուտոյանի մահից հետո հատկապես ընդդիմադիրները շեշտեցին, որ շատ շահարկվեց մահը եւ քաղաքական տարբեր ուժեր փորձեցին իրար վրա ցեղ շպրտել եւ այդ ատելությունն ավելի շատ հասավ իր գագաթնակետին։ Մտահոգություններ տեսնում եք թե՞։ Մտահոգություններ տեսնում այնքանով, որ ես չեմ ցանկանում հիմա նախ ցավակցություններս եմ հայտնում Գյորգի Կուտոյանի հարազատներին, ընտանիքի անդամներին, ընկերներին, ողբերգական դեպք է տեղի ունեցել եւ Կուտոյանի հետ կապված այսքանով սահմանափակվեմ ես։ Ինչ վերաբերում է քաղաքական շահարկումներին, ուղակի անբարոյական եմ համարում Արմեն Աշոտյանի երեկվա հարցազրույցը, որտեղ նա սկսում է իր խոսքը, որ մարդիկ շահարկում են Գյորգի Կուտոյանի մահը եւ ինքը մի քանի րոպե անընդմեջ շահարկում է այդ մահը։ Ես պարզապես անբարոյական եմ համարում դա, այսքանով կսահմանափակեմ այս դեպքը։ Հասկանալի է,
ինչով էր պարարված Նիկոլ Փաշինյանի հավաքսական ուղերձ չհղել, նրա չմասնակցելը։ Չեմ կարող ասել, այդ հարցերով կընտրեմ կառավարության աշխատակազմին դիմեք, ես չգիտեմ ինչով ապահովված։ Բազմաթիվ են քննադատությունները, որ այս իշխանությունը, այսպես կոչված, փորձում է սահմանափակել ազատ խոսքը, ազատ մամուլը, այսօր էլ 5-րդ ալիքի սեփականատիրոջ Արմեն Թավադյանի աջակիցները նշում էին հետևյալը, որ այս կերպ փորձում են սահմանափակել ազատ խոսքը եւ ազատ մամուլը։ Ուրեմն, ինչպես վերջերս ասացի հարցազրույցներից մեկում, որ Հայաստանում որևէ քաղաքբանտարկյալ չկա, որևէ մեկը քաղաքական հետապնդման չի ենթարկում, հիմա նույն պնդումը անում եմ մամուլի նկատմամբ, Հայաստանում մամուլի նկատմամբ որևէ ճնշում չկա, եւ դա բոլորը դիտեք, բոլորը դա տեսնում են, որ ընդհակառակը մարդիկ պահանջում են, որ ինչպես կարելի է թողնել այս աստիճանի մամուլը ինչ ուզի խոսի, այնպես որ բոլորը շատ լավ գիտեն, որ Հայաստանի Հանրապետությունում մամուլը ոչ միայն ազատ է, այլ նաև երբեմն ներողություն, բայց անում են այնպիսի հայտարություններ, գրվում են այնպիսի տեքստեր, որ պարզապես պետք է այդ տեքստերը տեղ չգտնեն այդ մամուլում։ Օրինակները շատ են, հատկապես ձեր թերթի հետ կապված։ Մասնավորապես, երբ որ ձեր կայքը, չգիտես որտեղից ասում է, որ վարչության նիստի ժամանակ ու ինչ-որ մի բան է քննարկվել, որ դա տեղի չի ունեցել, կամ ԿՊ նիստի ժամանակ ու ինչ-որ բան է քննարկվել, որը ես այդ նիստին եղել եմ ու տես քննարկում չի եղել, բայց ձեր թերթը դրա մասին բարձրաձայնում է խոսում։ Օրինակը դա է։ Բնավ